Բարև ձեզ։ Եվ այսպես վերջին 6 օրվա ընթացքում ադրբեջանական կողմը ավելի քան 1 տասնյակ անգամ, 12-13 անգամ հայտարարել է, թե իբր հայկական կողմը խախտում է հրադադարի ռեժիմը, թե կրակոցներ է արձակում ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Եվ հատկանշական է, որ այս հայտարարությունները հնչում են այն բանից հետո, երբ Երևանը եւ Բաքուն երկուստեք առանձին հայտարարեցին, որ աշխատանքը խաղաղության համաձայնագրի շուրջ ավարտված է եւ խաղաղության համաձայնագիրը պատրաստ է ստորագրման։ Ամեն անգամ հայկական կողմը հերքում է ադրբեջանական այս սուտ տեղեկությունները եւ հայտարարում է, որ Հայաստանը որևէ խնդիր, որևէ նպատակ չունի հրադադարի ռեժիմը խախտելու, մեր օրակարգը խաղաղության օրակարգն է եւ ավելին հրավիրում է Ադրբեջանին քննարկումների խաղաղության համաձայնագիրը ստորագրելու տեղի եւ ժամկետների հետ կապված։ Նման մի հաղորդագրություն եւ հերքում էլ այսօր է եղել եւ ավելին։ Այսօր սոցցանցերում տեղեկություններ տարածվեցին այն մասին, թե Ադրբեջանն ինքն է կրակոցներ արձակել Սոտքի ուղղությամբ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը արձագանքեց, հայտարարեց, որ հրադադարի ինտենսիվ էական խախտման դեպքում Հայաստանի պաշտպանության նախարարությունը հանդես է գալիս պաշտոնական հաղորդագրություններով, ապա տեղեկատվություն հանդիսացող գրառումները հերքում է սահմանված կարգով բազմակի ճշգրտումներից հետո։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հորդորում է զերծ մնալ բանակին եւ սահմանային իրադրությանն առնչվող ոչ ստույգ, սխալ եւ մտածածին տեղեկություններ հրապարակելուց։ Սա մեջբերում էր։ Սա ազատ զրույցն է Free News-ի եթերում, ես հիմա զրուցելու եմ կանայք եւ գլոբալ անվտանգության ճարտարապետությունը կենտրոնի ղեկավար, ռազմաքաղաքական հարցերով փորձագետ Արմինե Մարգարյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սկսենք այս վերջինից եւ իմ մեջբերած հայտարարությունից, ինչի մասին է խոսում այս ամենը։ Այդուամենայնիվ կարծում եք, որ Սոտքի հատվածում ինչ որ բան տեղի ունեցել է։ Գիտեք, ես կարծում եմ մենք նման իրավիճակներով պետք է առավելապես հեմենք պաշտոնական հաղորդագրությունների վրա, իսկ պաշտպանության նախարարությունը այդպես էլ հորդորում է։ Իսկ պաշտպանության նախարարությունը չի հաստատում այդ տեղեկատվությունը, հետևաբար կարծում եմ, որ այս պայմանությամբ պետք է արձանագրենք, որ սոցցանցերում տարածված տեղեկատվությունը այնուամենայնիվ չի համապատասխանում իրավիճակին։ Իսկ ընդհանրապես նկատի ունենալով Ադրբեջանի այս իմ նշած վերջին օրերի կեղծ հաղորդագրությունները եւ Հայաստանի հերքումները, ինչ տրամաբանությամբ, ինչ հաշվարկներով է գործում Ադրբեջանը։ Տեսեք, Ադրբեջանը գործում է հետևյալ հաշվարկով։ Նախ իրենց համար բավական անակնկալ էր, որ հայկական կողմը համաձայնություն տվեց վերջին 2 չհամաձայնեցված հարցերին։ Եվ կարծում դրանով է նաև պայմանավորված այն, որ Ադրբեջանը ըստ էության արամարելով հայկական կողմի առաջարկը համատեղ հայտարարությամբ հանդես գալ, միակողմանի հայտարարությամբ հանդես եկավ, որովհետև պարզ էր, որ եթե կողմերը երկուստեք համատեղ հայտարարությամբ հանդես գան, այդտեղ պետք է նաև կոնստրուկտիվ որոշակի մեսիջներ լինեն եւ նաև տեղ, ժամ, շարունակություն պետք է իրենից ընդհանրել այդ հայտարարությունը։ Ադրբեջանի գործելավոճի հիմնական տրամաբանությունը հետեւյալն է. իրենք ունեն մեծ համապարփակ ռազմավարություն, որից սերում են իրենց բոլոր գործողությունները։ Այդ ռազմավարությունը տեղում է, որևէ բան չի փոխվել, այդ ռազմավարությունը այսպես կոչված արևմտյան Ադրբեջան ռազմավարությունն է, որը ամրագրված է նաև իրենց սահմանադրությամբ, եւ այս ռազմավարությունից բխվում է հետեւյալը, որ Ադրբեջանի բոլոր քայլերը, գործողությունները ուղղված են Հայաստանը կլանելուն եւ այն խաղաղությունը, որը Հայաստանը ցանկանում է բերել տարածաշրջան, այդ խաղաղությունը ամենևին չի բխում Ադրբեջանի շահերից, որտեղ Ադրբեջանի շահերից բխում է ունենալ այնպիսի խաղաղություն, որտեղ Հայաստանը չի ունենա սուվերենություն, Հայաստանը չի ունենա ուրեմն աշխարհի քարտեզի վրա միգուցե եւ կարող է լինել որպես առանձին միավոր, բայց ամբողջովին կլինի Ադրբեջանի կամակատարը։ Իսկ Հայաստանը ինչ տրամաբանությամբ եւ ինչ հաշվարկներով է գործում։ Հայաստանը գործում է հետևյալ հաշվարկներով եւ տրամաբանությամբ։ Օբյեկտիվորեն պետք է ընդգծենք, որ 2020 թվականի պատերազմը մեզ համար եղել է չափազանց ցավոտ, մենք շատ լուրջ կորուստներ ենք կրել եւ տարածքային եւ ռազմական առումով եւ հոգեբանական, եւ մենք այս ամեն ինչից դեռևս չենք վերականգնվել։ Եվ բնականաբար Հայաստանը հասկանում է, որ այս պայմանությամբ հնարավորինս պետք է անել ամեն ինչ, որպեսզի կանխել Ադրբեջանի կողմից հնարավոր որևէ ռազմական ագրեսիա
Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքների վրա։ Մասնավորապես հիմա, երբ մենք տեսնում ենք գեոպոլիտիկ առումով ինչպիսի տեկտոնական շարժումներ են տեղի ունենում եւ որոշակիություն չկա, այսինքն մենք չենք կարողացել այս պայմանությամբ աշխարհը որ ուղղությամբ է շարժվում, մենք կարող ենք ասել, որ ուժի գործոնն է առաջնային, մարդկային գործոնն է առանձնային, անձերն են կարևորում եւ միջազգային իրավունքը կարծես թե այլևս չի գործում։ Տեսանք վերջերս ինչ էր տեղի ունենում Սիրիայում, երբ մենք օնլայն ռեժիմով տեղի տեսնում ենք, թե ինչպես էին ուրեմն տասնյակ հազարավոր մարդիկ ուղղակի կոտորվում, հա։ Այս պարագայում Հայաստանը հասկանում է, որ պետք է հնարավորինս կառավարել ռիսկերը, վտանգները եւ հենց այս խաղաղության պայմանագրի, խաղաղության համաձայնագրի վերջին երկու հոդվածներին համաձայնություն տալն էր ըստիս միտված նրա, որ մենք կարողանանք կառավարել ռիսկերը, հնարավորություն չթողնենք առհասարակ Ադրբեջանի, որպեսզի նա կարողանա որևէ ռազմական ագրեսիա լեգիտիմացնել, իհարկե տարօրինակ է ասել, որ կարելի է լեգիտիմացնել, բայց այնուամենայնիվ իրենք այդպես են գործում, այսինքն նարատիվները, որպեսզի իրենց չհաջողեն։ Իսկ Ադրբեջանի թիկունքին իր գործելավոճի, իր ռազմավարության թիկունքին ովքեր են։ Նույն դերակատարներն են ըստ էության, կարող ենք արձանագրել, դա եւ Թուրքիան է եւ Իսրայելն է, վերջերս նաեւ տարբեր տեղեկատվական աղբյուրներում ինֆորմացիա էր տարածվում, որ Ադրբեջանը եւ Իսրայելը փորձում են Ադրբեջան-Իսրայել Միացյալ Նահանգներ ինչ-որ ռազմավարական ուրեմն ֆորմատ ձևավորել, բնականաբար Ադրբեջանը փորձում է նաեւ հիմա դիրքավորվել Միացյալ Նահանգների համար որպես հնարավոր գործիք Իրանի դեմ որևէ ռազմական գործողություններ իրականացնելու պարագայում եւ ընդ որում այս ռազմական գործողությունները ամենևին պարտադիր չէ որ Իրանի կողմից անմիջապես լինեն, իհարկե պարզ է որ այստեղ Իսրայելի կողմից ավելի հավանական է որ կլինի, այսինքն Ադրբեջանը պատրաստվում է գլոբալ տարածաշրջանային պատերազմի եւ ինչու է մտածում գլոբալ տարածաշրջանային պատերազմի, որովհետեւ այս անգամ եթե լինի պատերազմ լինելու դա կարող է լինել տարածաշրջանային եւ գլոբալ, որովհետեւ գլոբալ խաղացողները նույնպես ներգրավելու են որովհետև այստեղ այդ գլոբալ խաղացողներն ունեն իրենց տարատեսակ շահերը։ Հետևաբար Ադրբեջանի թիկունքին պետք է ընդգծենք առաջին Իսրայելն է կանգնած եւ երկրորդը Թուրքիան է կանգնած եւ հնարավորինս փորձում է Ադրբեջանը նաեւ այսպես ֆոն ստեղծել, որ ինքը կիսում է ամբողջովին Թրամփի վարած քաղաքականությունը, մեթոդաբանությունը եւ հետևաբար Միացյալ Նահանգները կարող է հենվել նաեւ Ադրբեջանի վրա այս տարածաշրջանում, մասնավորապես երբ խոսքը վերաբերում է Իրանի դեմ որևէ գործողություն իրականացելուն, իսկ այս պարագայում մենք հասկանում ենք, որ Հայաստանը շատ խոցելի է լինելու։ Այդ պարագայում ուրեմն Միացյալ Նահանգների Թրամփի խաղաղության օրակարգ, նա եկել է խաղաղություն հաստատել։ Գիտեք, խաղաղություն ուժի միջոցով։ Այստեղ կարևորը ոչ միայն խաղաղություն բառն է, այլ խաղաղություն ուժի միջոցով։ Այստեղ նաև կարևոր է թե խաղաղություն ուժի միջոցով ես եմ ուժեղը եւ ես եմ խաղաղություն հաստատում այդ ուժի միջոցով բոլոր տարածաշրջաններում, թե ես ուժեղն եմ եւ տարածաշրջաններում կարող են խաղաղություն հաստատել տարածաշրջանի ուժեղները։ Գիտեք, ես պետք է ուղղակի վկայակոչեմ վերջին հեռախոսազրույցը Միացյալ Նահանգների եւ Ադրբեջանի կողմից, երբ Վոլցը եւ Հաջիևը հեռախոսազրույց ունեցան, Վոլցը թվիթ հրապարակեց իր էջում, իր էջում եւ բավական ոգևորիչ էր դա, որովհետեւ շատ կոնստրուկտիվ, որ պետք է պատերազմ ավարտին հասնել եւ այլն, ամեն ինչ պետք է ավարտվի, ռազմագերիներ եւ այլն, եւ մենք միասին պետք է աշխատենք եւ այնտեղ ոսկե տարածաշրջանը Միացյալ Նահանգների խաղաղություն բերել եւ այլն եւ այլն։ Բայց առնվազն տարօրինակ է, որ հենց սրանից հետո, այս հաղորդագրությունից հետո ադրբեջանական կողմը բազմակի անգամ, ինչպես դուք վկայակոչեցիք, ընդգծեցիք, Հայաստանին մեղադրում է ուրեմն իրենց ուղղությամբ կրակոցների մեջ եւ մինչ այս պահը Միացյալ Նահանգների կողմից որևէ արձագանք դեռևս չկա, որը չափազանց մտահոգիչ է։ Ինչու եմ սա համարում մտահոգիչ եւ ինչու եմ այսպես պատասխանում ձեր հարցին, որովհետեւ Ադրբեջանը նախկին վարչակազմին մշտապես ծաղրանքի էր ենթարկում եւ նախկին վարչակազմը Միացյալ Նահանգների այդքան էլ հետեւողական չէր այդ հարցերում։ Հիշում եք, երբ հայտարարվեց, որ Ադրբեջանի հետ նախկինին ման բիզնես իրականացել չի կարող, բայց մի քանի օր հետո Միացյալ Նահանգներից պատվիրակություն մեկնեց Ադրբեջան։ Հիմա կարծում եմ Ադրբեջանը փորձում է ստուգել Միացյալ Նահանգների կարմիր գծերը, հասկանալ ինչպիսին է լինելու արձագանքը Միացյալ Նահանգների կողմից, որովհետև եթե արձագանքը չլինի հրապարակային, դա կնշանակի, որ Միացյալ Նահանգները այնուամենայնիվ
այս տարածաշրջանում խաղաղություն հաստատման գործառույթը տեսնում է Ռուսաստանի, Թուրքիայի ձեռքերով։ Այս համատեքստում բավական հետաքրքիր է Ռուսաստանի արձագանքը, ակտիվությունը, հայտարարությունները։ Զախարովան մի քանի հայտարարություն է արել, անդրադառնանք դրանց, ասում է Մոսկվան չի կարող չանհանգստանալ այն դրական լուրերի ֆոնին նկատի ունի աշխատանքի ավարտը խաղաղության համաձայնագրի վրա հայ-ադրբեջանական սահմանին լարվածության աճի մասին լուրերից եւ ասում է մենք խստորեն կոչ ենք անում մեր գործընկերներին զսպվածություն ցուցաբերել եւ խուսափել իրավիճակը սրող ցանկացած գործողություններից։ Այո, սա մեկ էլ ասում է խորհրդարը պատրաստ է գալ եւ խորհրդակցություններ անցկացնել, եթե ցես պետք։ Տեսնում եք, բական կարծում եմ սա մտահոգիչ է, որովհետեւ ըստ էության այս գրակոչների ֆորումին առաջին կողմը նախկին ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափից առաջին կողմը դա Ռուսաստանն է, որը առաջարկում է իր միջնորդական առաքելությունը եւ սա բական մտահոգիչ է մեզ համար եւ ես կարծում եմ, որ դիվանագիտական խողովակներով հնարավորինս պետք է արվել իհարկե բարձրայինը Միացյալ Նահանգներում կենտրոնացած են ուկրաինական ուղղությամբ, բայց այնուամենայնիվ պետք է հնարավորինս փորձել ուրեմն Միացյալ Նահանգների կողմից տեսանելի շոշափելի ակտիվություն, ապահովել, այո, իսկ ռուսական առումով նաև կուզենայի ընդգծել, որ իրենք նաև անհանգստացած են այն հնարավոր զորավարժությունների մասին, որոնք տեղի են ունենալու Միացյալ Նահանգներ, Հայաստան ֆորմատով ամենամյա զորավարժությունները, արծիվ գործընկեր եւ դրա վերաբերյալ զինտեխնիկա համապատասխան կարևոր զինտեխնիկա է տեղափոխում Հայաստան, որը անհրաժեշտ է լինելու զորավարժությունների համար եւ այստեղ էլ իրենք բավական սուր հայտարարություն են անում մոտարապես այս տրամաբանությամբ, որ սա կարող է խոսել նրա մասին, որ այն տրամաբանությամբ, որով փորձում էին Եվրոատլանտյան տարածաշրջանը խառնել, այդ տրամաբանությամբ էլ շարունակում են Հարավային Կովկասում։ Ես մեջբերեմ, ասում է դա փորձել լինելու տարածաշրջան բերել այն առճակատման սխեմաները, որոնք մշակվել են հավաքական արևմուտքի կողմից։ Այո։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ Ռուսաստանը ավելի կոշտացնում է իր դիրքորոշումը։ Տևական ժամանակ մենք տեսնում ենք, որ իհարկե լինում էին հայտարարություններ հայ-ամերիկյան համագործակցության, եվրոպացիների եւ այլնի վերաբերյալ, բայց այնուամենայնիվ մի փոքր այսպես այդ հայտարարությունները այդքան էլ վախեցնող չէին, այսպես ձևակերպեմ, հիմա իրենք ավելի կոշտացնում են իրենց դիրքորոշումը եւ տրամաբանությունը պարզ է, որ եթե ես դեմ եմ, որպեսզի լինի արևմտյան ներկայություն Ուկրաինայում, եւ ես դեմ եմ դրան, ռուսներն ասում են մենք դեմ ենք, այդպես չի կարող լինել, ինչու պետք է լինի նման ներկայություն Հարավային Կովկասում, մասնավորապես Հայաստանում։ Իսկ սա նշանակում է արդեն, որ ռուսները տարբեր խողովակներով աշխատանքներ են տանելու, նաեւ Թրամփի վարչակազմի հետ ամրագրելու համար իրենց դիրքերը այս տարածաշրջանում, այսինքն տարածաշրջանը շարունակելու են դիտարկել որպես իրենց, ինչպես իրենք են ընդգծում, լեգիտիմ շահերի տարածաշրջան։ Առճակատման սխեմաներ են, ասում են բերում, եթե ավելի հանրամատչելի եւ ժողովրդախոսակցական լեզվով փորձենք փոխադրել, սա ինչ է նշանակում, այսինքն Միացյալ Նահանգները այստեղ բերում է զենք, սպառազինություն, զինտեխնիկա, որպեսզի Հայաստանը կարողանա հարձակվել Ադրբեջան։ Սա այն ակնարկում։ Դա չեն ակնարկում, իրենք ուղղակի ուզում են ասել, որ սա մեր տարածաշրջան է եւ այստեղ որևէ բան անելուց առաջ պետք է մեր հետ դա համաձայնեցնել, այսքան բան։ Իրենք պարզապես ուզում են, որպեսզի Միացյալ Նահանգները որևէ նման գործողություն Հայաստանում իրականացնելու, որտեղ դա երկկողմ պայմանավորվածություն է, չէ՞, Հայաստան Միացյալ Նահանգները, այսինքն ռուսները այսպես ուղղակիորեն չեն կարող ասել, որ մի գնացեք այդ երկկողմ պայմանավորվածությամբ եւ մի կատարեք այն գործառույթները, որոնք հիմնում են երկկողմ պայմանավորվածության Հայաստան-Ամերիկա երկկողմ պայմանավորվածության վրա, բայց իրենք ասում են, որ մեզ հետ պետք է համաձայնեցնեք, այսինքն եթե որևէ բան եք ուզում անել, մեզ հետ պետք է համաձայնեցեք, որովհետեւ սա մեր տարածաշրջանն է։ Տպավորություն չի ստեղծվում, որ այս հայտարարություններով Ադրբեջանը ռազմական սադրանքի է նախապատրաստվում, իսկ Ռուսաստանը այս հայտարարություններով կարծես յուղ է լցնում այդ նախապատրաստության վրա։ Փոքր դադարից հետո շարունակենք, կվերադառնանք վայրկյաններ անց։ Հիշեցնեմ, սա ազատ զրույցն է Free News-ի եթերում, ես զրուցում եմ կանայք եւ գլոբալ անվտանգության ճարտարապետությունը մտակենտրոնի ղեկավար, ռազմաքաղաքական հարցերով փորձագետ Արմինե Մարգարյանի հետ,
հարցային էր, թե տպավորություն չի ստեղծվում, որ Ադրբեջանը մի կողմից այս կեղծ հայտարարություններով, կեղծ հաղորդագրություններով կարծես սրում լարում է իրավիճակը, փորձում է հասնել էսկալացիայի, իսկ մյուս կողմից Ռուսաստանը իր հայտարարություններով, Զախարովայի հայտարարությունները նկատի ունեմ, կարծես քաջալերում կամ յուղելստում է իրավիճակի։ Միանշանակ է տպավորությունն է, որովհետև նորից ռուսական եւ ադրբեջանական շահերը համահունչ են, իրենք ինչպես նախկինում, այնպես էլ հիմա կարող են ուղղակի պայմանավորվել, կարող են նույնիսկ ուղղակի չպայմանավորվել, բայց նույն բառամթերքը օգտագործել, որովհետև իրենք բնական դաշնակիցներն են այս պարագայում։ Երկուսն էլ ցանկանում են, որպեսզի տարածաշրջանային խնդիրները մնան տարածաշրջանում, երկուսն էլ ցանկանում են, որպեսզի արևմուտքը, մասնավորապես Միացյալ Նահանգները, չունենա որոշիչ դերակատարություն տարածաշրջանում, հա։ Հետևաբար իհարկե պետք է ասենք, որ այստեղ իրենք սինխրոն են աշխատում, բայց ես կուզենայի նաև մեր ուշադրությունը հրավիրել մեկ այլ հանգամանքի վրա, որը կարծում եմ կարող է նաև լինել շոշափելի հետևանքը Ադրբեջան եւ Ռուսաստան սինխրոն աշխատելու շոշափելի հետևանքը, որը չափազանց կարող է նաև վտանգավոր լինել հայկական կողմի համար։ Մենք գիտենք, որ ռուսական կողմը դեմ է որևէ արևմտյան ներկայության Ուկրաինայում, եւ մենք գիտենք, որ եւ ռուսները եւ ադրբեջանցիները Եվրոպական միության քաղաքացիական առաքելության տեղակայման օրից մինչ այժմ թիրախավորում են առաքելությանը եւ փորձում են անել ամեն ինչ, որպեսզի դա ներկայացնեն որպես ռազմական ներկայություն, հետագուսական ներկայություն եւ այլն եւ այլն։ Պատասխանեց Ռասմուսենը այստեղ, որ նրանք լրտեսներ չեն, շպիոններ չեն, չգիտեմ ինչ են եւ այլն։ Այո, բայց ես չեմ բացառում, որ տեսեք այն ինչպիսի ուրեմն նախապայմաններ է նորից Ադրբեջանը առաջ մղում, մասնավորապես որ Եվրոպական միության քաղաքացիական առաքելությունը պետք է դուրս գա։ Ես չեմ բացառում, որ Ադրբեջանը լարելով իրավիճակը փորձում է ստեղծել մի իրավիճակ, երբ ինքը կարող է գետնի վրա փոխել պատկերը։ Իսկ գետնի վրա ինչպես կարող է փոխվել պատկերը, եւ այս մասին նույն ադրբեջանական տարբեր ուրեմն լրատվամիջոցներ, փորձագետներ տևական ժամանակ է սցենար իրենք բավական ցինիզմով իհարկե ներկայացնում են, որտեղ մեկ գիտեք փամփուշտ ուրեմն եվրոպացիների մեքենայի անգամության բավարար կարող է լինել, որպեսզի եվրոպացիները գնան տարածաշրջանից, որտեղ իրենք ֆիզիկական անվտանգության խնդիր կարող են ունենալ։ Այսինքն եթե մենք պատկերացնենք նման իրավիճակ, որ կարող է լարվածություն լինել սահմանին եւ ըստ էության Եվրոպական միությունն էլ դառնա թիրախ, իսկ կարծում եմ, որ իրենց կհաջողի փաթեթով հարցը լուծել։ Բայց այստեղ ինչ որ մի անհասկանալի բան չկա։ Տեսեք, այն ամեն ինչը որ խոսում ենք, խիստ տրամաբանական էր մինչև Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների նախագահների հեռախոսազրույցը։ Հեռախոսազրույցից հետո առաջին տպավորությունն այն էր, որ ինչ-որ բան է փոխվում ռուս-ամերիկյան հարաբերություններում, որ երկու կողմներ միտված են այդ հարաբերությունները բարելավել, կարգավորել եւ այլն։ Դա նույնիսկ ռուսական քարոզչյան մեքենայի մոտ զգացվեց, հա, եթե մինչ այդ ինչպես էին արտահայտվում, հետո սկսեցին ողջևորությունը եւ այլն եւ այլն։ Բայց Հարավային Կովկասին վերաբերող հարցերում էլի ասում են հավաքական արևմուտքի մշակած ապակայունացնող մեխանիզմներ եւ այլն եւ այլն։ Այսինքն անկախ նրանից, որ խոսել են հեռախոսով, որ այդպիսի տրամադրություններ են ստեղծել քաղաքական հանրային շրջանակներում, Ռուսաստանը շարունակում է մտածել, որ Միացյալ Նահանգները իր ռազմավարական թշնամին է, անկախ նրանից, թե այդ պահին ով է Միացյալ Նահանգների նախագահը։ Իհարկե շարունակում է այդպես մտածել եւ ասում ավելի Միացյալ Նահանգներում էլ են այդպես շարունակում մտածել, դրա համար ես խոսքի սկզբում ընդգծեցի, որ հիմա միջազգային հարաբերություններում ի թիվս ուժի գործադրման նաեւ անձերն են կարեւորում, այսինքն Թրամփը շատ դեպքերում մտածում է, որ եթե ինք ունի անձնական լավ հարաբերություններ Պուտինի հետ, դա նշանակում է, որ Պուտինը ունի շատ լավ հարաբերություններ Միացյալ Նահանգների հետ, բայց դա իհարկե այդպես չէ, որովհետեւ իրենց ռազմավարական շահերը շատ տարբեր են։ Ինչ վերաբերում է Հարավային Կովկասին, տեսեք, իրականում ինչ է ուզում Ռուսաստանը, ինչպես է Ռուսաստանը պատկերացնում Միացյալ Նահանգների եւ Ռուսաստան հարաբերությունների կարգավորումը այս տարածաշրջանի համար, այս տարածաշրջանը խոսենք, հենց այս տարածաշրջանում։ Ինքը պատկերացնում է այսպես, որ Ռուսաստանը ցանկացած գործողություն կատարելիս այս տարածաշրջանում պետք է իր հետ խորհրդակցի։ Ռուսաստանը մտածում է, որ Միացյալ Նահանգները պետք է խորհրդակցի Ռուսաստանի հետ, որտեղ սա իր տարածաշրջանն է։ Քանի դեռ դա տեղի չի ունենում, ռուսական կողմը հրապարակային խոսելու է նրա մասին, որ հավաքական արևմուտքը խառնվում է, ուրեմն Ռուսաստանի դեմ գործողություններ է իրականացնում։ Այստեղ է բավական վտանգավոր պատկերը, երբ մենք տեսնում ենք, որ նույն ադրբեջանական պրովոկացիաներին արձագանքում է առաջինը
Ռուսաստանը, ընդ որում առաջին արձագանքում է Ռուսաստանը, այն բանից հետո, երբ այդ պրովոկացիաների նախորդել էր Միացյալ Նահանգները եւ Ադրբեջան հեռախոսազրույցը։ Այսինքն Միացյալ Նահանգները Ռուսաստան Կովկասի հարցում այս պահին դեռևս համաձայնություններ չկան եւ այստեղ նրանք շարունակում են գործել մրցակցային տրամաբանության մեջ։ Գիտեք, մինչ Վոլց Հաջիև հեռախոսազրույցը ես կարծում եմ, որ այդ համաձայնությունը այլևս կա եւ տարածաշրջանը թողնվել է Ռուսաստանին, բայց երբ ամերիկյան կողմից եղավ նման հայտարարություն, դա փոքր էսպես թույլ լավատեսություն ներշնչեց, որ այնուամենայնիվ Միացյալ Նահանգները փորձելու է նաեւ, գիտեք, օգտագործել պահը, որպեսզի արագ խաղաղության արդյունք ցույց տալ, որտեղ Թրամփի համար շատ կարևոր է գրանցել, ինչպես տեսնում ենք Ուկրաինայում դա չի ստացվում, որտեղ վերջին բանակցությունները կարծես թե եղել են այն բանի մասին, որ մենք պայմանավորվում ենք հետագայում պայմանավորվել, հա, եւ այստեղ Թրամփը կարող է շատ ավելի արագ գրանցել այդ հաջողությունը եւ առնվազն տարօրինակ է, որ ես դա հասկանում եմ եւ մեզ այն շատերը դա հասկանում են, բայց տարօրինակ է, որ մինչ այժմ մենք չենք տեսնում Միացյալ Նահանգների կողմից այդ շոշափելի քայլերը, որովհետեւ պատկերացրեք Թրամփի համար ինչպիսի մեջ հաջողություն է լինելու, մանավանդ որ տեքստը համաձայնեցված է, մի զանգ անգամ Նեթանյահուին կամ Էրդողանին բավարար է լինելու։ Ադրբեջանը ինչքան էլ հոխորտում է, այնուամենայնիվ նա կարող է հոխորտալ նախկին վարչակազմի մոտ, բայց ոչ Թրամփի մոտ, հա։ Եվ պայմանագիրը կստորագրվեր ըստ էության, եւ Թրամփը բոլոր դափնիները կարող էր իրեն վերցնել, որ նույնիսկ այն բանից հետո, երբ պայմանագիրը համաձայնեցնելուց հետո կողմերը եւ այլն, այնուամենայնիվ Միացյալ Նահանգները ոսկե դարաշրջան բերեցին եւ խաղաղություն հաստատեցին տարածաշրջանում։ Դա չի արվում այս պահին։ Ես հուսով եմ, որ խորհրդապահական խոհակներով, դիվանագիտական խոհակներով այնուամենայնիվ այս ուղղությամբ աշխատանքներ տարվում են, բայց դեռևս տեսանելի չեն դրանք։ Իսկ հայ-ամերիկյան զորավարժությունները ռազմատեխնիկա այստեղ բերելը մեկ զանգ չարժեն, չեն փոխարինում այդ զանգին։ Դրանք սիմպտոմատիկ ուրեմն զսպիչ ուրեմն նշանակություն ունեն, բայց նորից նոր վարչակազմ է եղել, մոտեցումներ են փոխվել, անորոշություն է գլոբալ եւ Ադրբեջանը փորձում է օգտագործել այս իրավիճակը, հա։ Եթե նախկինում լիներ, մենք ասենք, այո, դա հստակ զսպիչ գործոն է իրենց ներկայացում, մասնավորապես որ Հայաստանը եւ Միացյալ Նահանգները ստորագրեցին ռազմավարական գործընկերության մասին փաստաթուղթ, բայց հիմա դեռևս երբ անորոշությունը գնալով խորանում է, ասել, որ այդ զորավարժությունները կարող են անմիջապես այսպես զսպիչ գործոն դառնալ, ես չի անի նման հայտարարություն։ Ես ամեն ինչով հանդերձ ինչ կարելի ասել հայ-ամերիկյան հարաբերությունների ներկա վիճակի մասին։ Ասացիք, հասկացանք, որ նոր վարչակազմ, փոփոխություններ, անորոշություն, բայց վկայակոչեցիք հեռախոսած զանգը Հաջիևի հետ, դրանից հետո լռությունը, հայ-ամերիկյան զորավարժությունները մյուս կողմից ռազմատեխնիկան բերելու ինչ փուլում ենք, այսինքն Միացյալ Նահանգները ձեր տպավորությամբ շարունակում է հետաքրքրություն ցուցաբերել Հարավային Կովկասի նկատմամբ այնքան ինչքան նախորդ վարչակազմն էր, լուրջ է վերաբերում նախորդ վարչակազմի կողմից ստորագրված հայ-ամերիկյան ռազմավարական փաստաթղթին։ Տեսեք, նախկին վարչակազմը ըստ էության Հարավային Կովկասի վերաբերյալ միասնական ռազմավարություն չուներ։ Սա իրենց փորձագետների կողմից նաև նշվում է որպես մեծ բաց թողում, հա, որովհետև իրենք չեն կարողացել Հարավային Կովկասում երեք պետություններին համատեղ դիտարկել եւ ըստ դրա ձևավորել իրենց ռազմավարությունները եւ նաեւ գործողությունները։ Հիմա եթե մենք նայում ենք այս բանը ինչ է տեղի ունենում, ես ունեմ տպավորություն, որ բոլոր պայմանավորվածությունները երկկողմ ձևաչափով դրանք կյանքի են կոչվում։ Այսինքն մենք հետընթաց չունենք եւ նաեւ այս զորավարժությունն է դրա մասին խոսում, չէ՞ որ զորավարժությունը ամենամյա է եւ այն որ զինտեխնիկա է տեղափոխվում Հայաստան, դա չի նշանակում, որ այդ որոշումը կայացվել է մեկ շաբաթ առաջ։ Այդ որոշումը կայացված եղել նախորդ զորավարժությունների ժամանակ, որ զորավարժություններից 1-2 ամիս առաջ արդեն զինտեխնիկան պետք է տեղափոխվի։ Այսինքն ըստ պլանի, պլանավորման համաձայն հարաբերությունները շարժվում են առաջ եւ վերջերս նաեւ արտաքին գործերի նախարարը հայտարարեց, որ շուտով մենք բավական դրական զարգացման ականատես կլինենք հենց ամերիկյան ուղղությամբ։ Այսինքն երկկողմ ձևաչափով ես չեմ տեսնում մտահոգվելու առիթ, բայց ինչպիսին կլինի Միացյալ Նահանգների ռազմավարությունը տարածաշրջանի համար
եւ այդ ռազմավարության մեջ Հայաստանը ինչպիսի դեր կարող է ունենալ, ինչպիսի տեղ կարող է ունենալ։ Ես կարծում եմ դեռևս որևէ մեկ այս հարցի պատասխանը չի կարող տալ։ Ինչքան այդ հարցի պատասխանը չունենք, այնքան անորոշություն եւ անգամ անորոշությունը վտանգավոր։ Այո, խորանում է։ Իսկ Ռուսաստանի հետ ինչ ունենք այս բանը։ Ես կարծում եմ մենք Ռուսաստանի հետ ունենք դինամիկ, այսպես մերձեցման ցկտող հարաբերություններ։ Այնուամենայնիվ այն ճգնաժամը, որը տևական ժամանակ կար, այդ ճգնաժամը կարծես թե կառավարելի է դառնում։ Ինչու՞։ Որովհետև մենք տեսանք նախ շատ չափազանց կարևոր է, որ Հանրապետության վարչապետը պայմանագրի խաղաղության համաձայնագրի վերաբերյալ համաձայնության մասին խոսեց նաև Ռուսաստանի հետ։ Սա դիվանագիտական կարծում շատ խելացի խոհեմ քայլ էր։ Երկրորդ, մենք վերջերս տեսանք, որ Ռուսաստանը եւ Հայաստանը դիվանագիտական գերատեսչությունների մակարդակով խորհրդակցություններ են անցկացրել։ Եվ բավական ուշագրավ է, որ այս խորհրդակցություններից հետո տարածված հաղորդագրությունները իրարից տարբերվում են։ Եվ եթե մենք նայենք ինչպես է տարբերվում, ապա կհասկանանք, թե ինչ մակարդակի վրա են այս պահին Հայաստան եւ Ռուսաստան հարաբերությունները։ Ուրեմն ռուսական կողմը ընդգծում էր, որ մասնավորապես հաշվի առնելով ներկայիս անորոշությունը, տեկտոնական շարժումները, առավել ընդգծում է եվրասիական, ուրեմն ինտեգրացիոն խմբավորումների շրջանակներում աշխատելու կարևորությունը, ես կարող եմ բառացիորեն չասել, բայց ընդհանուր միտքը դա էր։ Երկրորդ, որ կողմերը նաև խոսել են 3+3 ձևաչափի մասին, դրա շրջանակներում Հարավային Կովկասում եղած խնդիրներին լուծում տալու վերաբերյալ եւ երկկողմ հարաբերությունների առումով ռուսական կողմը բացի առևտրատնտեսական եւ հումանիտար հարցերից ընդգծում էր նաև անվտանգային ոլորտը, ինչը բացակայում էր հայկական կողմի հայտարարության մեջ, չկա նաև 3+3 ձևաչափի մասին խոսակցությունը։ Իսկ նման դեպքերում, երբ բանակցություններից հետո այսպես է լինում, տարբերվող շեշտադրումներ են լինում, նշանակում է նախ բանակցությունները շատ լայն օրակարգ են ունեցել, իրոք ամեն ինչ քննարկվել է, բայց յուրաքանչյուրը ընդգծել է իր հայտարարության մեջ այն, որը ինքը իր առաջնահերթությունն է եղել, հա։ Այսպես, հետևաբար ես կարծում եմ, որ ռուսները էլի շարունակելու են իրենց օրակարգով հնարավորինս խնդիրները թողել տարածաշրջանում, Ռուսաստանի դերը բարձրացնել, արդեն անվտանգային համագործակցության առումով փորձել ինչ-որ իրավիճակ փոխել կամ ֆոն ստեղծել, առնվազն գոնե ֆոն ստեղծել, Հայաստանը դեռևս Հայաստանը կարծում եմ այնուամենայնիվ այս մի քանի տարիներից քաղել է իր դասերը եւ Ռուսաստանի հետ հետագա հարաբերությունների չի ասի խորացման, բայց առաջ մղման գործընթացում այնուամենայնիվ հստակ դնելու է իր ազգային անվտանգային շահերի, ռուսական ազգային անվտանգային շահերից տարբեր լինելու փաստը, որը միշտ եղել է մեր համար խնդիր։ Վերջին շրջանում այդ մասին անդադար է խոսվում։ Անդադար խոսվում է, այո, այլ բան է, երբ խոսում է ճգնաժամի ժամանակ, այլ բան է, երբ արդեն ճգնաժամը կառավարելու փուլ ենք մտնում եւ դա շարունակվում է խոսել թե ոչ։ Ես կարծում եմ, որ շարունակվելու է։ Կախված է նրանից, թե Ռուսաստանը մեզ շարունակում է նայել որպես Ռուսաստանը մեզ շարունակելու է նայել որպես միշտ, որտեղ դա իրենց իմպերիա որպես, իրենց պատկերացումը այդպեսին է Հայաստանի մասին, բայց կարևոր չէ ինչպես է Ռուսաստանը մեզ նայում, կարևորը մենք ինչպես ենք մեզ դիրքավորում, համապատասխան, գիտեք, այսպես հարգանքի արժանի հստակ քո շահերի իմացող դիրքորոշումների պարագայում եւ խելացի իհարկե դիվանագիտության պարագայում նաեւ կարելի հասնել դրա, որ Ռուսաստանը քիչ թե շատ կարող է մի փոքր փոխել իր վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ արդեն ակտիվ գործողությունների ժամանակ, նույնիսկ եմ կրկնում, այլ բան է ճգնաժամի ժամանակ, այլ բան է հիմա, որտեղ հիմա կարծես թե մենք արդեն մտնում ենք ակտիվ փոխգործակցության փուլ, որը այնուամենայնիվ անխուսափելի է եւ ես չեմ կարծում, որ դա վատ է, որտեղ նորից մենք պետք է կարողանալ լեզու գտնել, ինչպես ասում են, բոլորի հետ, հա։ Հիմա այս անհրաժեշտությունների շրջանում մեր անելիքը որն է, հավանաբար մեր ուժերի ներածին չափով փորձել կառավարել ռիսկերը, մինչև նաև հենց ռուս-ամերիկյան տիրույթում ինչ որ
ընդհանուր փաթեթի մեջ համաձայնություններ կլինեն ընդհանուր։ Գիտեք, ես այս հարցի պատասխանը միանշանակ չունեմ, որովհետև պարբերաբար իմ մոտ այս հարցի պատասխանը փոխվում է։ Ես երկու սցենար եմ դիտարկում, մեկը կարծում եմ, որ Հայաստանը հիմա ավելի ագրեսիվ պետք է լինի, ներկայացնելու համար, որ Ադրբեջանը չի ցանկանում ստորագրել համաձայնագիրը, դա միտված է հենց նրան, որ Ադրբեջանը ունի տարածքային պահանջներ Հայաստանի նկատմամբ, այսինքն իրենց սահմանադրության խնդիրը եւ այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի խնդիրը ինձ թվում է, որ մեր համար պետք է հիմա լինի շատ ագրեսիվ, օգտագործվող ուրեմն նարատիվ, եւ երկրորդ տարբերակը, որ այո, մենք կարող ենք դեռևս պասիվություն ցուցաբերել, ինչպես հիմա ենք անում, բայց այդ պասիվությունը հավերժինել չի կարող, որտեղ արդեն տեսնում եք 4-5-րդ օրն է Հանրապետության վարչապետը անընդհատ նույն գրառումը անում է եւ դեռևս միայն արձագանքել է ռուսական կողմը։ Շնորհակալ եմ զրույցի համար, հետևենք իրադարձությունների զարգացումներին, սա Ազատ զրույցներ Free News-ի եթերում ես զրուցում էի կանայք եւ գլոբալ անվտանգության ճարտարապետությունը մտակենտրոնի ղեկավար Արմինե Մարգարյանի հետ, կհանդիպենք։